Հարգելի Bamber News ալիքի այցելուներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և սեղմեք զանգակի վրա, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր նյութերի մասին։ Դավիթ Ջալալյանը իր Facebook-յան էջում գրել է. Թավշյա հեղափոխությունից հետո փորձում էինք հավատալ, որ ի դեմս ուժային կառույցների, մեր պետության, իշխանությունների, վերջապես ժողովրդի հենասյունն ամուր է։ Ցավոք հավատն ու ցանկությունը մի բան է, իրականությունը բոլորովին այլ։ Այսօր բոլորը փորձում են գտնել վարչապետ Փաշինյանի տեսաուղերձին նախորդած մոնտաժված տեսանյութի համացանցում տարածողներին, փորձում են գտնել դավադիրներին, փորձում են գտնել տեղի ունեցածի հիմնական մեղավորներին։ Պահանջում ենք ՀՄԵԿ-ի ղեկավար կազմի հրաժարականը տեղի ունեցածը կապելով այս կառույցի հետ։ Այն, որ ՀՄԵԿ-ի ղեկավարությունը պետք է հեռանա, դա միանշանակ է։ Ավելին, եթե հանրային հեռուստաընկերության ղեկավարները իրենց հարգեին, ապա գիշերն արդեն հրաժարականի դիմումներ գրած կլինեին։ Ցավով պետք է արձանագրեմ, որ կատարվածը շատ ավելի վտանգավոր արմատներ ունի, եւ եթե դավադիր ու ապազգային տարրերը արմատախիլ չարվեն, վաղը կարող ենք ունենալ անդառնալի կորուստներ։ Հասկացանք, որ եթե ապտակում են մի այտից, պետք է դեմ տաս մյուսը, որքան դեմ տանք։ 2018 թվականին համացանցում տարածվեց Նիկոլ Փաշինյանի, ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանի եւ ՀՔԾ պետ Սասուն Խաչատրյանի գաղտնալսված հեռախոսազրույցների ձայնագրությունը։ Պետական մակարդակի խայտառակության մի դրսևորում, որի տրամաբանական հետևանքը պետք է լիներ առաջին հերթին Վանեցյանի հեռացումն ու պատասխանատվության ենթարկելը։ Այսօր նույն Վանեցյանը սպառնալիքի լեզվով է խոսում վարչապետի հետ, նույնիսկ քաղաքական պայքար է սկսել իշխանությունների դեմ։ Ինչ եք կարծում, եթե գաղտնալսումից հետո Վանեցյանը պատասխանատվության ենթարկված լիներ, այսօր իշխանության թիկունքում առկա մյուս Վանեցյանները կհամարձակվեին տարածել վարչապետին ծաղրող տեսանյութը։ Պատասխանը կարծում եմ պարզ է։ Հավատացեք, դավադիր Վանեցյանների քայլը Փաշինյանի դեմ չէր։ Նրանք ստոր հարված հասցրեցին պետությանը եւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին։ Արդյոք կարող ենք ասել, որ նման Վանեցյանները չեն վխտում պետական մյուս կառույցներում, բա որ նույն Վանեցյանները վաղը թունավորեն Նիկոլ Փաշինյանի կամ մեր զինվորների սնունդը։ Կարող ենք բացառել նման դավադրության հավանականությունը։ Բնավ ոչ։ Մենք բոլորս քաղաքակիրթ պայքարի եւ դրսևորումների կողմնակից ենք։ Մենք բոլորս ուզում ենք, որ երկրում տիրի սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտ։ Մենք բոլորս փորձում ենք հավատալ, որ դա հնարավոր է։ Բայց կրկնում եմ, հավատալը մի բան է, դաժան իրականությունը մեկ այլ բան։ Միայն հավատով հնարավոր չէ ուժեղ պետություն կառուցել։ Միայն հավատով հնարավոր չէ ականազերծել դավադիր Վանեցյաններին, որոնք պատրաստ են ցանկացած քայլի պետությանը ծանր հարված հասցնելու համար։ Անկախ ամեն ինչից, մեր երկրի համար ծանր իրավիճակում բոլորիս պարտքն է ավելի քան ամուր կանգնելու Փաշինյանի եւ նրա իշխանության կողքին։ Ժողովրդի եւ պետության դեմ պատերազմ մղող խմբավորումը անցել է շատ ավելի դաժան ու վտանգավոր գործելավոճի։ Սխալվելու իրավունք չունենք։ Սթափվել է պետք, քանի դեռ ուշ չէ։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, 2020 թվականի մարտի 16-ից Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն է հայտարարված նոր տեսակի կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Արտակարգ դրության ժամկետը լրանում էր ապրիլի 14-ին, բայց մենք ստիպված եղանք եւս մեկ ամսով երկարացնել այն, որովհետև ճգնաժամը հաղթահարված չէ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Համավարակի համաշխարհային ցուցանիշները հետևյալն են։ Այս պահի դրությամբ աշխարհում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2.181.508 դեպք։ Կորոնավիրուսից մահացել է 147.337 մարդ, առողջացել է 552.264 մարդ։ Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը հետևյալն է։ Ունեցել ենք 1201 հաստատված դեպք, 402 առողջացած եւ ցավոք սրտի մահվան 19 դեպք։
Կորոնավիրուսից մահացած մեր հայրենակիցների միջին տարիքը 73.8 է։ Բոլոր մահացած պացիենտները ունեցել են ուղեկցող ծանր հիվանդություններ, այդ թվում քաղցկեղ, զարկերակային գերճնշում, շաքարային դիաբետ, սրտի իշեմիկ հիվանդություններ եւ այսպես շարունակ։ Ապրիլի 17-ի դրությամբ մեր հիվանդանոցներում կորոնավիրուսից բուժվում է 780 հոգի, մեկուսացման մեջ գտնվում է շուրջ 1700 քաղաքացի, ինքնամեկուսացման ռեժիմ է սահմանվել 2647 մարդու համար։ Ու չնայած այս տագնապալի թվերին, հարկ եմ համարում ընդգծել, որ մեր առողջապահական եւ պետական կառավարման համակարգի ջանքերի բերումով վարակի տարածումը այս պահի դրությամբ շարունակում է մնալ կառավարելի։ Կորոնավիրուսի դեմ պայքարի համար ծավալված հիվանդանոցային տեղերի մոտավորապես կեսը այս ընթացքում գրեթե միշտ թափուր է եղել։ Սա համաճարակի կառավարման ամենակարևոր ցուցանիշներից է, որովհետև բազմաթիվ զարգացած երկրներում արձանագրվեցին դեպքեր, երբ վարակված եւ բուժման կարիք ունեցող քաղաքացիների համար տեղ չէր գտնվում հիվանդանոցներում։ Առնվազն մինչև այս պահը մենք արժանապատվորեն ենք դիմակայել համաճարակին եւ ես կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել եւ գնահատանքի խոսքեր ասել մեր բժիշկներին, առողջապահական համակարգի բոլոր աշխատողներին, ովքեր օրնիբուն կանգնած են համաճարակի դեմ պայքարի առաջնագծում, շաբաթներով կտրված մնալով սեփական ընտանիքներից։ Շնորհակալ ենք ձեզանից, առողջապահական համակարգի սիրելի աշխատողներ, սիրելի բուժաշխատողներ եւ ծափահարում ենք ձեզ։ Հարկ եմ համարում նշել, որ առաջին օրերից արժանապատիվ պայմաններ են ստեղծված մեկուսացված մեր քաղաքացիների համար։ Նրանք ապահովված են հյուրանոցային համարներով, սննդով եւ անհրաժեշտ բժշկական հսկողությամբ։ Աշխարհի շատ երկրներում Հայաստանի օրինակը ի ցույց է դրվում, թե ինչպես է պետք վարվել սեփական քաղաքացիների հետ օրհասական եւ ճգնաժամային պահերին։ Այս ընթացքում աշխարհի տարբեր երկրներից ապահովվել է Հայաստանի հազարավոր քաղաքացիների վերադարձը հայրենիք, ինչը իրականացվել է ինչպես բյուջեի միջոցների, այնպես էլ հայաստանյան եւ սփյուռքահայ կազմակերպությունների ու բարերարների աջակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել աջակցություն ցուցաբերած բոլոր կազմակերպություններին եւ անհատներին։ Վերջիններս պարետատանն աջակցել են նաեւ անհրաժեշտ մի շարք ապրանքներ Հայաստան ներկրելու հարցում։ Կորոնավիրուսի համաճարակի հայաստանյան կարևոր առանձնահատկություններից է նաեւ այն, որ մեր երկրում ոչ մի օր չարձանագրվեց դատարկ ցուցափեղկերի երևույթը, մի բան, որ ցավոք արտահայտվել է աշխարհի բազմաթիվ երկրներում։ Եվ սրա համար կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ինչպես մեր գործարարներին, այնպես էլ Վրաստանի, Ռուսաստանի, Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերներին, ովքեր ջանք չեն խնայում Հայաստանի բեռների շրջանառություն այս պահին հնարավոր լավագույն ձևով ապահովելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաև բոլոր այն երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, ովքեր կորոնավիրուսի դեմ պայքարում աջակցություն են ցուցաբերել Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, կորոնավիրուսի համաճարակը իր հետ բերել է բազմաթիվ տնտեսական եւ սոցիալական դժվարություններ, եւ կառավարությունը ընդունել է հակաճգնաժամային 13 միջոցառումներ, որոնց նպատակը տնտեսությանն ու քաղաքացիներին աջակցելն է ճգնաժամը հաղթահարելու հարցում։ Հակաճգնաժամային առաջին միջոցառման շրջանակներում կառավարությունը խթանել է անտոկոս եւ արտոնյալ վարկերի տրամադրումը կազմակերպություններին։ Ընդ որում աշխատավարձերի վճարման եւ հարկային պարտավորությունների կատարման համար կառավարության համաֆինանսավորմամբ վարկեր տրամադրվում են 0%-ով։
հումքի եւ սարքավորումների ձեռքբերման, կոմունալ վճարների, սննդի ներկրման համար առաջարկվում են արտոնյալ պայմաններով վարկեր։ Այս պահի դրությամբ ծրագրից օգտվել է 229 տնտեսվարող եւ վարկավորման գումարը կազմել է 10 միլիարդ 900 միլիոն դրամ։ Ծրագրի իրականացումը շարունակվում է։